Արևմտյան Հայաստանի առաջին պետությունն է, որը ճանաչեց Արցախի Հանրապետության անկախության փաստը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության որոշում։ Միջազգային իրավունքի մագարտակով եւ Սևրի Թաշնակիրի 92-րդ հոդվածի համաձայն Հայաստանի, Ադրբեջանի եւ Վրաստանի միջև համապատասխան սահմանները գորոշվին շահագրգիռ պետությունների միջև ուղղակի համաձայնությամբ։ Այն բարակային եւ շահագրգիռ պետությունները չի կարողանան համաձայնությամբ որոշել սահմանը 89-րդ հոդվածի մեջ նշված որոշման օրվա վերաբերյալ։ Քննարկվող սահմանակիցը կսահմանվի Թաշնակից հիմնական դերություններու կողմէ, որոնք նույնպես պատասխանատու են անօրենթացքին։ Բացի այդ, Սևրի խաղաղության Թաշնակիրի համաձայն 1920 թվականի նոյեմբերի 22-ին նախագահ Ուդրո Ուիլսոնը որոշեց սահմանազատել հայկական պետության արևմտյան սահմանը։ Արցախի ինքնավար մարզը սկսավ ԽՍՀՄ-ն անցնելու իր գործընթացը Հայաստանի եւ Ադրբեջանի խորհրդային սոցիալիստական հանրապետություններու հետ միաժամանակ։ 1988-ի փետրվարի 26-ին 1 միլիոն մարդ երթերու մասնակից եղան Երևանի մեջ, բնդելով, որ Արցախը միանա Հայաստանին։ Արցախի խորհրդարանը 1988-ի փետրվարի 20-ին գոմ քվյարկեց Հայաստանին միանալուն։ Արցախի ժողովրդի անցկացուցած հանրաքվեն հաստատեց նույն ցանկությունը։ Հայաստանը իրեն անկախ հրճագեց 1990 թվականի օգոստոսի 23-ին առանց Արցախին միանալու։ Այսպիսով Արցախի շրջանը կմնա 1920-ին ճանաչված արևմտյան Հայաստանին գից միջազգային իրավունքի մագարտագին։ Արևմտյան Հայաստանի հայկական պետության արևելյան սահմանի հարցի չլուծված մնալը 1990-ին հրահրեց պատերազմ Արցախի մեջ, որը նախաձեռնած էր Ադրբեջանը, սահմանները առաջ մղելու նպատակով առանց հայկական պետության հետ որևէ խորհրդակցության, այնքանով որքանով իր ռազմական ուժերը կարող էին թույլ տալ Նախիջևանի հետ խաչմերուկ ունենալու նպատակով։ Հայ ժողովրդի հերոսական թիմադրությունը կանգնեցուց Ադրբեջանի Նախիջևանին տարածքայնորեն միանալու ձեռքերը եւ գիրարել Բաթումի պայմանագիրը, որը կնքվեր է Թուրքիո Գոմե Գովգասի հայկական հանրապետության կառավարության հետ 1918 թվականի հունիսի 4-ին, Գասկադի տնելով գեներալ Անտրանի Գոզանյանի եւ Քարեկին Նշտեհի Զանգեզուրի մեջ առաջ խաղացումը։ Այդ ժամանակենի Վերմինսկի խումբը, որը գազմավորվել է 1992 թվականի մարտի 24-ին Հելսինգիի մեջ կայացած իր լրացուցիչ նիստին, ԵԱՀԽ խորհուրդը գազմագերբության նախագահին հանձնարարեց հնարավորինս շուտ գազմագերբել Արցախի վերապետյալ խորհրդաժողով ԵԱՀԽ-ի գոմը, որը կարող է ծառայել որպես բանակցություններու ֆորում ճգնաժամի խաղակարգավորման համար ԵԱՀԽ սկզբունքներու, բարդավորություններու եւ կանոններու հիման վրա։ Այս համաժողովը դեղի կունենա Բելարուսի Մինսկ քաղաքին մեջ։ Չնայած այս համաժողովը թեր չէ գայացած, Մինսկի խումբը վերահսկել է հագամարդության քաղաքական լուծում գտնել ԵԱՀԳ-ի չանքերը։ 1994-ի մայիսին եւ Արցախյան ճգնաժամեն յետք Մինսկի խումբը միջնորդեց Մինսկի մեջ ստորագրել Մինսկի պայմանագիրը, որը զինաթաթար եւ խաղաղություն կհաստատի Արցախյան պատերազմի մեջ։ 1994-ի դեկտեմբերի 6-ին Բուդապեշտի քաղաքնաժողովը որոշում գայացուց նշանակել համանախակա, որը կնախակահի գործընթացը։ Այդ հիման վրա նախագահ 1995 թվականի մարտի 23-ին համանախագահներու մանդատ տվավ։ Անոր հիմնական նպատակները եղած են ներգայացնել հագամարդության ղարքավորման համար համապատասխան շրջանակ, ապահովելով խումբի գոմե աճակցվող բանակցային կորձընթացը։ Գոմերը ցերկ բերեն ռազմական գործողություններու թաթարեցման մասին համաձայնագիր, որպեսզի թույլ տան համաժողովի հրավիրումը եւ խթանել խաղաղ կորձընթացը ԵԱՀԳ հովանի ներքոմիջազգային խաղաղա ուժերու դեղագայման միջոցով։ Այսպիսով Մինսկի խումբի համանախագահի գազմին մեջ են Ամերիկա Միացյալ Նահանգները, Ֆրանսիան եւ Ռուսաստանը։ Խումբին մեջ ընդգրկված են նաեւ Գերմանիան, Բելարուսը, Ֆինլանդիան, Իտալիան, Նիդերլանդները, Պորտուգալիան, Շվեդիան, Թուրքիան, ինչպես նաեւ Հայաստանն ու Ադրբեջանը։ Համաժողովը կմիավորի այդ նույն պետություններուն եւ այն գնախագահի խումբի համանախագահները։ Մինսկի խումբը ներգաբահին չի ներառել Արևմտյան Հայաստանը։ Ըստ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի, այս թերևս անպատասխան հարցն էական է Արցախի մեջ հագամարդության խաղակարգավորման եւ Սևրի պայմանագրի իրավական հիման վրա Ադրբեջանի եւ Հայաստանի միջև սահմանի որոշման համար։ Բացի այդ, Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը Մինսկի խումբին գոչ կնե անհապաղ վերադարձնել Ադրբեջանի գոմե քրաված Նախիջևանը Արևմտյան Հայաստան 1921 թվականի մարտի 16-ին Մոսկվայի Աբորինի պայմանագրենի վեր։ Մոսկվայի պայմանագիրը արհեստական պայմանագիր է Ռուսաստանի Սովետական Սոցիալիստական Թաշնային Հանրապետություններու եւ Թուրքիայի ազգային մեծ ժողովի միջև, որը կնքվեցավ ու հրճակվեցավ 1921 թվականի մարտի 16-ին նախագահ Ուդրո Ուիլսոնի 1920 թվականի նոյեմբերի 22-ի իրավարար վճիրը փոխարինելու նպատակով Սևրի Թաշնակիրը ստորագրել են յետք Թուրքիայի հետ 1920 թվականի օգոստոսի 10-ին։ Անոր հիմնական նպատակն էր սահմանել նախկին Անդրգովգասի հանրապետություններու եւ ապակա Թուրքիայի սահմաններու քիծը եւ գոդրել անկախության ցանկացած ակնարկ։
Բացի այդ, կողմերը որոշեցին Գարսի նահանգի և Սուրմալուի քաղուտը նվիրապերել Թուրքերուն և Նախիջևանը վերամիավորել Ադրբեջանին որպես ինքնավար տարածք։ Այս փաստաթուղթը քանի ամիս ետք ծառայեց որպես Գարսի պայմանագրի հիմք։ Բացի այդ, միջազգային մագարտակով այդ անօրինական է, քանի որ այն կնքված է միջազգային իրավունքի մեջ չջանցված կողմերու միջև։ 1921 թվականին Օսմանյան գայսրությունը թերգեղ է գավարել Սուլթան Մեհմեդ VI Վահիտեդդինի ուստի քեմալականները իրավականորեն քոյություն չունեին։ Ինչ կվերապեր Վիրուսաստանին, ապա այն կգտնվեր բոլշևիկ հեղափոխականներու ցերքը։ Գարսի պայմանագիրը ստորագրվեցավ 1921 թվականի հոկտեմբերի 13-ին Գարսի խորհրդաժողովի ավարտին մեկ կողմեն քեմալական Թուրքիա և Անդրգովկասի խորհրդային հանրապետություններու միջև։ Այն գներարե նախապան 20 հոդված և 3 հավելված։ Համացայն առաջին հոդվածի պայմանագրային գոմերու տարածքին մեջ գտնվող երկիրներու կառավարություններու միջև կնքված համացայնագրերը անվավեր կհամարվին։ Արդյունքին Ալեքսանդրապոլի 1920 թվականի թեկտեմբերի 2-ի պայմանագիրը չեղյալ կհամարվի և Անդրգովկասի հանրապետություններու վերաբերող երրորդ երկիրներու հետ կնքված պայմանագրերը ուժի մեջ չեն։ Բայց այդ չէր վերաբերվիր խորհրդային Ռուսաստանի և Թուրքիայի միջև 1921 թվականի մարտի 16-ի Մոսկվայի համացայնագիրին։ Երկրորդ հոդվածը հատկապես կարևոր էր Թուրքիայի համար, քանի որ ըստ անոր գոմերը չէին ճանչնար որևէ միջազգային համացայնագիր կամ գործողություն, որը կարող էր բարդաթրվել բռնի ուժով։ Սա կնշանակ է, որ խորհրդային Հայաստանը չի ճանչնար 1920 թվականի Սևրի թաշնաքիրը։ Երրորդ հոդվածը չեղյալ կհայտարարե կապիտուլացիաների համագարկը։ Չորրորդ հոդվածը կսահմաներ Թուրքիայի և Անդրգովկասի հանրապետություններու սահմանը։ Հինգերորդ հոդվածի համաձայն Թուրքիայի, Ադրբեջանի և Կովկասյան Հայաստանի կառավարությունները կընդունեն ինքնավար հանրապետության Նախիջևանի ձևավորումը, որը կգտնվի Ադրբեջանի պաշտպանության տակ։ Հայաստանը այժմ առավել քան երբևէ պետք է հաշվի առնի միջազգային իրավունքի սկզբունքները և իրավական ճանապարհներ գտնել տարածքային վեճերը լուծելու համար։ 1929 ստորագրված Սևրի թաշնաքիրի համաձայն Արցախը հայկական պետության փակացուցիչ մասն է։ Միջազգային իրավունքի դեսանգյունեն Ադրբեջանի տարածքային ամբողջականության հարցը հարաբերական է և հետևողական Արևմտյան Հայաստանի տարածքային ամբողջականության վերաբերյալ։ Չնայած որ Հայաստանի քաղաքական կառույցները և պետությունները տասնամյակներ և միլիոններ նվիրած են միջազգային իրավունքի հիմնախնդիրները գեղձելու համար, Արևմտյան Հայաստանի և Արևմտյան Հայաստանի հայրերու նկատմամբ մեր ժողովուրդը կշարունակի առաջ ընթանալ, արդարորեն պահանջելու և գիրարելու իր իրավունքները։ Առերեսվելով ընթացիկ իրադարձություններու 2020 թվականի նոյեմբերի 9-ին Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմէ հրաթաթարի գնկման վերապերյալ, որը չի ճանաչեց Արցախի Հանրապետության անկախությունը, չնայած որոշակի խոստումներուն և պատերազմի այդ ժամանակաշրջանի պատճառածաղետներու, տարածքային օկուպացիան թշնամի կողմէ, զոհերու թիվը, ինչպես քաղաքացիական, այնպես էլ ռազմական, վիրավորներու հաշմանդամներու թիվը, փախստականներու թիվը, անոնց բնակավայրի և անոնց կյանքի և քոյադևման վիճակի ոչնչացումը, անոնց աշխարհիկ ժառանգության, աղոթքադերերու և քերեզմանադուներու ոչնչացումը։ Հաշվի առնելով, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը գասկածի դագի 1920-ենի վեր Թուրքերուն փանագի օկուպացիայեն ետք, և որ Արցախի ինքնավար հանրապետությունը ռազմական ագրեսիայի առարկա էր, ներքրավելով Թուրքիայի և Ադրբեջանի զինված ուժերը, ինչպես նաև ջիհադիստական վարձկաններ, այլ երկիրներեն վարձկաններ, թշնամի գոմե անօթաչու թռչող սարքերու օգտագործումը, բահեստային ռումբեր, զինամթերք և քիմիական զենք Արևմտյան շարք մի երկիրներեն և մերձավոր արևելքեն։ 1991 թվականի սեպտեմբերի 2-ին ինքնավարությանը միանալ է ետք Արցախի Հանրապետության ժողովրդավարական կորձունեության և մարդու իրավունքներու պաշտպանության հիման վրա, որը դարբեր հասարակական գազմագերբություններու գոմե մանրամասն զեկույցներու առարգած հարցերը և համացայն մագի կանոնադրության, հիմնվելով Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի 2008 թվականի նոյեմբերի 11-ի փանացևի նախագիծի վրա, որը կհստակեցնե Արցախի Հանրապետության ճանաչման մատչելիության պայմանները։ Այս համատեքստին մեջ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կորձող կառավարությունը գայացուց հետևյալ 3 որոշումները. որ Արցախի Հանրապետության կառավարությունը ճանաչվի որպես պաստացի դեֆակտո կառավարություն, որ այս ճանաչումը չի գանխորոշեր այս պետության հնարավոր սահմաններու հարցը, որ այս բանաձևը կմուտքագրվի Արևմտյան Հայաստանի Հանրապետության պաշտոնական դեղեկագիր։